Thank you.
Thank you.
新生物ですか。Thank you.
Elle m'a mis. Այս սորվա երթը ճիշտենց աստարբերում է նրանով, երվի դուք էլ համուզվեցիք, մարդկանց մոտ այդ տրամադրությունը չկա, այդ ոգևորվածությունը չկա և չի աջողվում ինչ-որ բարձր վանկարկումներ, ինչ-որ սենց ուրախ ինչ-որ վանկարկումներ կատարել, որ արդեն ոնց որ թասիբի համար ենք էլի հավաքվել, որ ոնց որ երեք աչոք գոնե ունենանք, որտեղ մրցեք պատմության ունենք վատագույն արդյունք ենք այս օրադրությամբ ցույց տալիս։ Կարելի ասել ավելի բացասական բանով է տարբերվում այդ քնում։ Բնականաբար զիջում է, որովհետև առաջին հերթին Պորտուգալիան մնում է Պորտուգալիա, այդ աժիոտաժային հանդիպումը։ Այստեղ այն երկրպագուներն են, ովքեր նվիրված են թմին, ովքեր մենք թմին պետք է սթափեցնենք առաջի հերթին, միայն 90 րոպե ռոբոտի պես գորալի չի, ակցիա ենք նախատեսում, սթափեցնելու ենք թմին, մեկ, երկրորդն էլ 90 րոպե թմի կողմ ենք լինելու։ Thank you.
gaz mı verdin? Ya ya ya. Okay, everybody. Denmark wins tonight. Yeah! Awesome, Sarah. Awesome, Sarah. Hey. Thank you. Hey. Awesome. Ich habe es.
Thank you.
Thank you.
show. Chega!
Rosa Blanca, ora prende!
Let's go, Nobilman! Ayazan, Tukur, Ayazan, Tukur, Ayazan, Tukur.
Thank you.
Ich bin ein bisschen sauberer.
Thank you.
Ճիշտ է, ձախից է բռնած էլի։ Հա։ Ահա, մի փոքր լավ է։ Всё, մենք թողնա։ Մի երկու խոսենք ու всё, կետը։ Հա։ Խոսած եք, ինչ ենք ուզում, մենք ինչ ենք ուզում լինի, ինչ ենք ունեմ։ Ես ուզում եմ, որ Հայաստանը հաղթի, ես էլ։ Ես էլ, սյո, մենակ հաղթել, ինչ են գալի, մի կես տոքոս հույս, դաժե վանո, որ պտի կարի, որ… Ամբողջ հույս, ինչ կես տոքոս էլ չկա, որ պտի պարտվի, մենակ պտի կարի։ Խնդրեմ։ Այս խաղից ինչ սպասում ունենք։ Մենք բոլոր խաղերից միայն հաղթանակի ակնկալիք ունենք, ուրիշ ոչինչ։
ուրիշ տարբերակ չկա։ Վերջ, շնորհակալություն։ Կներեք, մեկ մոտ եք կարել եմ, մեկ մոտ եք։ Այ, ինքը պանատա։ Հատա, արստոտ։ Հիչ ես, ոս այդ։ Երկուս մեկ։ Չկան։ Երկուս մեկ։ Կոսին։ Կոսին։ Իսկ երկուս մեկ հայերը կերեն գասել։ Ասոր, մենք տարող ենք չէ վերջի խաղը Սերբիային գեշ խացենք, ասոր պետք է ռեհաբիլիտիրոս են հալեբումով։ Երկուս մեկ հայերը տարենք։ Ես։
Hadi.
իվադատներ, ռեգիստրներ, բան ու շուտ։ Արան չէ վերջում երկու բարխոսան, բախպերս, խաղից հետո, հիմա չէ, խաղից հետո, խաղից հետո ստեկ էղիս, ուար տեկ էրիս խաղից հետո, ներսը։ Ничего, да, это? Все, вообще много.
Hi, Asta. Oh,